Исламական պետության դեմ Ռուսաստանի պայքարում վճռվում է նաև Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի անվտանգության հարցը։ Համոզված է հայ-ռուսական համասարանի համաշխարհային քաղաքականության և միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչ, արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանը։ Հայաստանը վտանգված է միանշանակ։ Եթե ուրեմն Ռուսաստանը վտանգված է, իսկ Ռուսաստանն իրոք վտանգված է, ոչ մի երկիր, ոչ մի պետական կառուցված կապահովագրված չէ այդ ուրեմն վարակի դեմ։ Այստեղ կա Ադրբեջանը մեր կողքին, հասկանում եք, որը ամեն վարկյան կարող է իսլամացվել, և դա շատ մեծ վտանգ ունի իր մեջ։ Եվ այստեղ Հայաստանը պարզապես բուտերբրոտային վիճակում կարող է։